Formanuki, Cuando era niño, մեր հարևանի տունը շատ ենք մենք ասենք գնում գալիս։ íbamos mucho a casa de mi vecino. Իրանց տղաների հետ շատ ենք շփվում։ Teníamos amistad con sus hijos Իրանք հավատացյալ էին։ y ellos eran creyentes. Երբ որ իրանք ծնկի են գալի աղոթելու, Cuando ellas se arrodillaban para orar, մենք դուրս էին գալիս։ nosotros salíamos. Հիշում եմ մի անգամ որ այդ մեր քուրը որ ինձ վկայել է, Recuerdo un día esa hermana que me ha dado testimonio, ինքը ասաց Արտուր ջան, դու էլ մնա մեր այդ աղոթի։ me dijo, Artur, tú también quédate a orar con nosotros. Ես հենց ուրախացա, ասի հիմա պետք է իրանց հետ աղոթ կանեմ։ Yo me alegré tanto y dije, voy a tener que orar ahora con ellos. Իր աղջիկն էլ աշխարհիկ աղջիկ ուներ մի հատ։ Tenía una hija que estaba en el mundo, Դու իր ծնողներին գիտես, իրանք համաձայնել որ ինքը աղոթի ձեր հետ։ que dijo a su madre, ¿tú conoces a sus padres? ¿Estás de acuerdo, piensas que están de acuerdo que su hijo ore contigo? Այդտեղ էլ չթողեցին որ ես իրանց հետ աղոթեի։ Y no me dejaron orar. Բայց այնքան էի ուզում որ ես իրանց հետ Pero աղոթեի։ quería tanto, deseaba tanto orar con ellos. Հենց իրանք մեր ներքևի հարգն էին ապրում։ Ellos vivían en la planta baja, Իրանք ունեին 3 սենյակ, ինչպես որ մենք։ tenían 3 habitaciones como nosotros. Այդ մի զալի սենյակը այտենց քանդեցին, Echaron el salón մի հատ զանավեսկով, ասենք վարակույրով այտենց փակել էին։ y habían cortado con una cortina. Երբ որ ժողով էին անում, այդ վարակույրը բացում էին մեծ զալ էր լինում։ Cuando hacían reuniones, abrían las cortinas y era una sala grande. Երբ որ իրանք գալիս էին, Cuando ellos venían, երգում էին, աղոթում էին, cantaban, oraban. ես այդ պարկում էի գետնի վրա, Yo me tumbaba al suelo, ականջս դնում էի գետնին, ponía mi oído al suelo կամ էլ ականջս դնում էի պատի վրա, որ լսեի թե ինչ են երգում կամ ինչ են աղոթում։ o ponía mi oído en la pared para escuchar lo que cantaban y lo que oraban. Երբ որ մանուկ էի, Cuando era niño, երբ որ 15 տարեկան եղա, 14-ի մեջ, cuando cumplí los 14 o 15 años, 14-ից սկսեցի լսել Տիրոջ ձայնը։ empecé a escuchar la voz de Dios. Եվ 15 տարեկանում Y a los 15 años Հիսուսին ընդունեցի իմ սրտի մեջ։ acepté a Jesús en mi corazón Եվ ամբողջությամբ դառա Տիրոջը։ y me convertí al Señor totalmente. Հալելույա։ Aleluya. Աստված սիրում է մեզ բոլորիս։ Dios nos ama a todos. Փոքր ժամանակ հիշում եմ, որ երբ որ մի անգամ ասում էի Աստված, ես ասենք միշտ աղոթներ անում էի, ճիշտ ասած։ Yo siempre oraba en ese tiempo. Չգիտեի ինչ բան աղոթել է, բայց No աղոթում sabía էի։ lo que era orar, pero oraba. Մի օր ասում էի Աստված ջան, ես ուզում եմ քեզի տենամ։ Y dije un día, Dios, quiero verte. Աստված ջան, ուզում եմ քեզի տենամ։ Dios, yo quiero verte. Ուտեց մի օր իբր տեսա, Y parecía que vi un día մի հատ ասենք ծերկիներ, una mujer anciana դա ծիրուն դեմքով, con un rostro bonito ես այդ կնոջը տեսա, իբր ինքը Աստվածն է։ y vi a esa mujer como si fuese Dios Իմ պատկերացումները։ en mi imaginación. Բայց երբ որ Աստծուն ճանաչեցի, Pero cuando conocí a Dios, ես սկսեցի Հիսուսին արդեն մոտիկից տենալ ու empecé a ճաշակել ver y արել։ disfrutar a Jesús de cerca, Որտեւ ինքը կենթանի Աստված է, porque Él está vivo, որտեւ ինքը իսկականից կա։ porque Él existe realmente. Երբ որ դարձա Տիրոջը, Cuando me convertí al Señor, իմ ծնողներն ասում էին մի գնա ժողովների։ mis padres me decían, no vayas a las reuniones. Իմ հայրը ինձ ասենք հալածում էր, շատ էր Mi նեղվում, padre me շատ էր նեղվում։ perseguía, me dañaba mucho. Եվ երբ որ արդեն Տիրոջ մեջ հաստատեի, Y cuando ya estaba firme en el Señor, արդեն ասում էին մի քիչ գնա ժողովների։ me decían, ve menos a reuniones. Բայց գնալով ամեն անգամ ավելի շատ էի գնում։ Pero iba cada vez más a reuniones. Եվ միջև 17 տարեկանը, ասենք 18 երբ որ եղա արդեն, Hasta los 18 años ես ամեն օր ժողովի էի գնում։ iba todos los días a reuniones. Ամեն օր ժողով ունեի ես։ Todos los días tenía reunión. Կամ էթում էի ասենք տնային ժողովների, O iba a células, կամ գնում էի երիտասարդական, o reunión de jóvenes, կամ գնում էի երիտասարդների պատասխանատուների ժողով, o reunión de líderes de կամ jóvenes, գնում էի տեսիկների խումբ, o ասենք cédula, որ պարգևներ ունեին։ célula de visiones, de dones. Առավոտը գնում էի Կիրակորը ժողովի, El domingo por la mañana me iba a reunión. հետո իրիկուն էլ էի գնում ժողովի, Por la tarde también, ցերեկները a ցերեկը։ mediodía iba otra vez a Ցերեկը reunión. ժամը 12-ի նորից ժողով էր, ասենք նորերի տեղեր էի A մասնակցում։ las 12 de mediodía también había reunión, también iba. Երեկոյան երիտասարդների պատասխան տեղեր էի մասնակցում։ Por la tarde era reunión de Շաբաթը 7 líderes, օր ուներ, también ես iba. 9-10 ժողովներ էի մասնակցում։ En los 7 días de la semana yo participaba a 9 o 10 reuniones. Աշխատում էի, Trabajaba բոլոր ժամանակս ինձ երիկում էր։ y me bastaba todo el tiempo. Եվ gալիս էի շատ շուտ էլ քնում էի, 10-ին, Y venía 11-ին։ y me acostaba muy pronto, a las 10 o a las Seven 11. Ալելույա։
Amén. Ինչի եմ դա պատմում։ ¿Por qué estoy contando esto? Մեր կյանքում En nuestra vida երկու ուղղություն կա, որ hay dos մենք անում ենք։ direcciones. Կամ գնում ենք դեպի Աստված, O vamos hacia Dios կամ հեռանում ենք Աստծուց։ o nos apartamos de Dios. Չկա մեջտեղի, ասենք, վիճակ չկա։ No hay un estado intermedio. Եթե մենք չենք գնում Աստծուն, Si no vamos hacia Dios, մենք հեռանում ենք Աստծուց։ nos apartamos de Dios. Ես եմ փակենք մեր աչքերը Quiero que cerremos nuestros ojos եւ խնդրենք, որ Սուրբ Հոգին հայտնի y que el Espíritu Santo, pedir que el Espíritu Santo nos muestre այս փոքրիկ խոսքի մեջ en esta pequeña palabra, բաց հայտի մեծ բաներ, descubra cosas grandes, որտեղ մենք դրա կարիք ունենք։ porque lo necesitamos. Սուրբ Հայր, Padre Santo, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում, oramos en el nombre de tu Hijo որ քո Jesucristo Սուրբ Հոգին իմաց սկսի գործել para que tu Espíritu Santo empiece a obrar մեր մտքերի մեջ, en nuestras mentes, մեր սրտի մեջ։ en nuestro corazón. Ինչ որ պետք է խոսանք Տեր, խնդրում եմ, որպեսզի Տեր ջան, քո միջամտությունը լինի, Todo lo que tenemos que hablar, queremos que tú intercedas, քո զորությունը, tu poder, քո ներգործությունը, tu intercesión, որպեսզի այստեղից մենք գնանք Տեր Հիսուս para que փոխված, salgamos de aquí transformados, լեցված, Jesús, llenos, զորացած։ fortalecidos. Հիսուսի անունով ենք աղոթում։ Oramos en el nombre de Jesús. Ամեն։ Amén. Ալելույա։ Aleluya. Ինչի է ես ամեն անգամ ավելի շատ ուզում գնալ եկեղեցի, Porque yo cada vez quería ir más a la iglesia, որտեվ ավելի շատ էր ինձ քաշում Աստված։ porque me llamaba más Dios. Սուրբ Գրասպա, եթե հայրը չքաշի, ոչ ոք ինձ չի գա։ Dice la palabra que, al que no le llame el Padre, no le atraiga al Padre, no vendrá nadie a mí. Հավատքը ձգողության ուժ ունի։ La fe tiene un poder de atraer. Սատու Սունտարսինկի մայրը La madre de Satú Sultar մի հատ Աստվածաշունչ ուներ tenía una Biblia իր տան մեջ։ Ինքը en su հնդիկ casa. էր, Ella era india, ինքը հնդուիզմի հավատք ուներ, կրոնը, tenía la religión del hinduismo, բայց իր տղային մահանալուց առաջ այսպեսի խոսքեր ասեց։ pero antes de la muerte de su hijo dijo estas palabras. Տղաս, Աստվածաշունչը լավ գիրք է, Hijo, la Biblia es buen libro, բայց դու մի կարդա, pero tú no lo leas, որտեղ ինքը ձգողական ուժ ունի։ porque tiene una fuerza que atrae. Եվ մի օր Y un día, Սատու Սունտարսինկը մտածում է, Satú Sultar sin que empieza a pensar, եթե ես չպետք է կարդամ Աստվածաշունչը, si yo no tengo que leer la Biblia, ուրեմն վառեմ, entonces voy a quemarlo, որպեսզի այդ Աստվածաշունչը ինձ չձգի։ para que no me atraiga esa Եվ Biblia. վերցնում է սկսում է թերթերը այսպես ճղել ու գցել կրակը։ Y empieza a romper las páginas y tirarlos al fuego. Հանկարծ մի տեղ է հանդիպում De repente encuentra un sitio եւ սկսում է կարդալ։ y empieza a leer. Եկեք իցի բոլոր հոգնածների եւ բեռնավորվածների եւ ձեզ կհանգստացնեմ։ Ալելույա։ Venid a mí todos los cansados y con yugo, yo os haré descansar. Այդ խոսքը զորություն ունի։ Esa palabra tiene poder. Ոչ ոք ասում է չի կարող գալ, եթե հայրը չքաշի։ Nadie puede venir a mí si no atrae el Padre. Հոգևոր կյանքը ձգողական ուժ ունի։ La vida espiritual tiene un poder atractivo. Ինչքան որ քայլում ես դեպի նրան, նա ավելի շատ է ձգում քեզ։ Cuanto más caminas hacia Él, más te atrae. Այս կյանքի մեջ ամեն ինչից բավարարվելու եւ ձանձրանալու հնարավորություն կա։ Hay posibilidad de conformar y aburrirnos de todo en este mundo. Երեխեքը ասենք երազում են այս ասենք խաղը ձեռք բերեմ, ասենք Los օրինակ եմ։ niños desean obtener este juego. Եթե այս խաղը ունենամ, ես քան լավ կլինի։ Si tengo ese juego estará muy bien. Եվ երբ որ ձեռք են բերում այդ խաղը, Y cuando lo obtienen, շատ քիչ ժամանակում ձանձրանում են։ muy poco de tiempo se aburren. Այս կյանքի մեջ բոլոր մարդիկ ինչ որ բաներ են փնտրում, Todas las personas buscan algo en երբ este որ գտնում mundo. են, Y cuando encuentran, ասենք մեծերը երբ որ ասում են մի հատ լավ տուն ունենանք, ասես լավ։ los mayores cuando dicen que si tengo una buena casa, Տունը ունենում են ամեն անգամ զբայլվում են այդ իրաստանով, իր տան մեջինով, obtienen la casa y se emocionan. եւ գալիս է մի բան նրանք ձանձրանում են։ Y viene un tiempo en el que se aburren. Չի լցնում, No les llena. բայց Աստվածաշունչը Pero la Biblia, Աստված ինչքան որ մոտենում ես, Dios, cuanto más te acercas a Él, այնքան ավելի է լցնում քեզ։ más te llena. Ինչքան որ մոտենում ես, Cuanto más te acercas, ավելի է ձգում քեզ։ más te atrae. Ինչքան որ մոտենում ես, Cuanto más te acercas, ավելի հետաքրքիր է, más interesante es, ավելի ես ուզում խորանաս։ más quieres entrar. Այս կյանքում En esta vida,
հոգևորների կյանքում En la vida de los espirituales երկու վիճակ կա։ hay dos estados. Կամ իրանք մոտենում են Աստծուն, O se acercan a Dios կամ հերվանում են o Աստծուց։ se alejan de Dios. Եվ որ մոտենում են Աստծուն, Cuando se acercan a Dios, նրա հետևանքները երևում է այդ մարդի կյանքին։ se ven las consecuencias. Եվ որ En esa հերվանում են persona. Աստծուց, Cuando se alejan de Dios, նրա հետևանքները երևում է այդ մարդու se ven las consecuencias también. Արդյոք ումից է կախված Աստծուն մոտենալը։ ¿De quién depende el acercarte a Dios? Աստված մի քանիսներից ավելի շատ է սիրում, ուզում է որ մոտենա մեզ, եւ մի Dios- քանիսներին այդքան էլ չի սիրում։ Ama a unos Նրանք հեռու են cuantos, Աստծուց։ ama a unos cuantos más que a otros y Ես quiere que se acerquen a խոսքը Él. կարդանք Հակոբոս թուղթ Quiero que leamos la palabra de Dios en Santiago, 4 capítulo գլուխ 8 համար։ 4, versículo 8. Ալելույա։ Մոտեցեք Աստծուն եւ նա կմոտենա ձեզ։ Acercaos a Dios y Dios se acercará a vosotros. Մոտեցեք Աստծուն Acercaos a Dios եւ նա կմոտենա ձեզ։ y Dios se acercará a vosotros. Աստվածաշունչը սովորացնում է, Տերը Տիրոջ խոսքը մեզ սովորացնում է, La Biblia nos enseña Աստծուն մոտենալը que el acercarnos a Dios մեզ է վերաբերվում։ está dirigido a nosotros. Առաջի քայլը El primer paso մենք պետք է գցենք։ lo tenemos que hacer nosotros. Աստված սիրում է մեզ։ Dios nos ama, Աստված ներում է մեզ։ Dios nos perdona, Աստված ուզում է գա դեպի մեզ, Dios quiere venir hacia nosotros. բայց Աստված նրանց է գնում, Pero Dios va hacia որ aquellos նրանք իրանց ուղղությունը թեկում են դեպի Աստված։ que dirigen su vida hacia Dios. Կամ մենք մոտենում ենք Աստծուն, O nos acercamos a Dios կամ մենք հեռվանում ենք o nos Աստծուց։ alejamos de Dios. Նրա մեջտեղի, ասենք, վիճակ չկա։ No hay un estado intermediario. Հակոբոսն ասում է, որպես պատվեր, որպես խոսքի հայտնություն, Santiago dice como un mandamiento o como una revelación, մոտեցեք Աստծուն։ acercaos a Dios. Հիմա հարց ի՞նչ է նշանակում մոտենալ Աստծուն։ Ahora, ¿qué quiere decir acercarse a Dios? Հիմա ինձ ասում են մոտեցի Աստծուն։ A mí me dicen, acércate a Dios. Հիմա ես Գարիկին ասում եմ, Գարիկ մոտեցի Աստծուն։ Yo ahora le digo a Garik, acércate a Dios. Եվ Գարիկը ինձ հարցում է, ի՞նչ անեմ։ Y él me pregunta, ¿qué hago? Ի՞նչ անեմ։ ¿Qué hago? Լավ, դու ինձ ասում ես մոտեցի Աստծուն։ Tú me բայց ես dices, ինչ acércate a անեմ։ Dios, pero yo, ¿qué tengo que hacer? Հալելույա։ Ինչ անեմ։ ¿Qué tengo que hacer? Հալելույա, փակենք մեր աչքերը։ Vamos a cerrar nuestros ojos Եվ թույլ տանք, որ Սուրբ Հոգին y permitamos que el Espíritu Santo խոսա մեր սրտերի հետ։ hable con nuestro corazón. Անկեղծանանք նրա առաջ։ Pongámonos sinceros delante de Él. Այսօր ես ինչ եմ ավելի շատ ցանկանում այս ¿Qué es lo que երկրայում։ deseo más en esta vida? Ինչն եմ ավելի շատ փնտրում այս ¿Qué es երկրայում։ lo que busco más? Սա մի հարց է, որ մենք պետք է Աստծուն տանք։ Esto es una pregunta que tenemos que hacerle al Señor. Տիրոջ խոսքի մեջ շատ բաներ ա գրած։ La palabra de Dios hay muchas cosas escritas Եվ մեր կյանքում տարբեր իրավիճակներ կա, y en nuestras vidas hay diferentes situaciones, տարբեր հանգամանքներ, տարբեր մարդկանց կյանքում։ diferentes estados en la vida de diferentes personas. Ամեն մեկս մի տեղ ենք եկել կանգնած։
Cada uno de nosotros está en un lugar, Բոլորս նույն տեղը կանգնած չենք։ no estamos todos en el mismo lugar Ամեն մեկիս parados. կյանքում տարբեր ավիճակներ է։ En la vida de cada Անկամանքները։ uno es diferente la situación Եվ Սուրբ Հոգին կարա խոսա քեզ հետ։ y el Espíritu Santo puede hablar contigo. Դու ուզում ես մոտենալ Տիրոջը։ Tú quieres acercarte a Dios. Ինչ անես։ ¿Qué tienes que hacer? Ինչ անես։ ¿Qué tienes que hacer? Ալելույա։ Amén. Aleluya. Amén. Ամեն։ Ալելույա։ Նա որ Աստծուն մոտ է, El que está cerca de Dios, այդ մարդիկ կյանքի մեջ երևում է Աստված։ en la vida de esa persona se ve Dios. Օրինակի համար, եթե ես մոտ եմ Por Գարիկին, ejemplo, si yo estoy cerca de Garik, ասենք ես չէ որ պետք է ցույց տամ Գարիկին տեսեք։ yo no soy el que tiene que enseñar que este es Garik, mirad. Եթե ինչքան ես մոտենում եմ Աստծուն, Cuanto yo más me acerco de Dios, Աստված երևում է իմ կյանքում։ Dios se ve en mi vida. Այս երկրավոր կյանքի մեջ En esta vida carnal կա նաև երկնային կյանք։ también hay vida celestial. Այս մարմնավոր կյանքի մեջ En esta vida carnal կա նաև հոգևոր կյանք։ también hay vida espiritual. Երկուսն էլ ձգում են։ Las dos atraen. Սուբիկտ ասում է մարմինը հակառակ է հոգուն, հոգին հակառակ է մարմնին։ El espíritu dice que la palabra dice que el espíritu está en contra del cuerpo y el cuerpo está en contra del espíritu. Երկուս իրար կողմ, իրանց կողմն է քաշում։ Las dos atraen hacia sí. Քո կյանքում էլ նույնն է։ Y en tu Մինչև vida քո es կյանքի igual. վերջ։ Hasta el final de tu vida. Քո մարմնի կողմը քաշելու է իր կողմ, La parte de tu cuerpo te va a atraer hacia él եւ քո մարմնի քո հոգու կողմը քաշելու է իր կողմ։ y la parte de tu espíritu te va a atraer hacia él. Ինչքան որ մոտենաս Աստծուն, Cuanto más te acercas a Dios, այնքան ուշ կտաս քո հոգու կողմը։ más fuerza darás a tu espíritu. Դու այնքան կպարզաբանես եւ իրականություն կդառնա քեզ համար երկնային կյանքը։ Más aclararás y más real será la vida espiritual para ti. Հոգեվոր կյանքը նենց չի, որ հիմա ես ձեզ սովորացնեմ։ La vida espiritual no es algo que tenga que enseñaros Հիմա ասեմ, որ դուք ինչ պետք է անեք, որ դա հոգեվորն է։ para que os tenga que decir lo que tenéis que hacer para que sea espiritual. Հոգեվոր կյանքը դա հոգեվոր իրականությունն է, որ դու սկսես դու շփվել La vida նրա։ espiritual es la realidad espiritual que Հոգեվոր tienes կյանքը que դա tratar con él. Աստված է, որ նրա հետ պետք է սկսես շփվել։ La vida espiritual es Dios que tienes que tratar con él. Որ նրա հետ պետք է սկսես հաղորդակցություն ունենալ։ Tienes que empezar a relacionarte con él. Մենք շատ բաներ կարող անենք ստեղ։ Podemos hacer muchas cosas aquí. Հոգեվոր կյանքում մեր ծառայություններ անենք, մենք շատ ասենք զբաղվենք Աստծո գործի մեջ։ En la vida espiritual hacer muchos ministerios y obrar mucho en la cosecha, en la obra de Շատերի Dios սովորացնենք, y enseñar a muchos ու վկայենք ու համոզենք, y dar testimonio. բայց մոռանանք մեր ու Աստծո հարաբերությունը։ Pero olvidarnos de nuestra relación con Dios. Անկամ մեր զբաղմունքի շատությունից կարանք մենք ոչ թե մոտենանք Աստծուն, այլ հեռվանանք Աստծուց։ Incluso por el aumento de las cosas que tenemos, podemos alejarnos de Dios en vez de acercarnos. Մոտեցեք Աստծուն եւ նա ձեզ կմոտենա։ Acercaos a Dios y Él se acercará a vosotros. Գիտեք, Աստծուն մոտեցող մարդը El que se acerca a Dios լույսին է մոտենում։ se acerca a la luz. Երբ որ լույսին է մոտենում, Cuando se acerca a la luz, տեսնում է իր իրական վիճակը։ ve su estado. Եվ այդ մարդը ավելի շատ խոսում է իր սխալների ու իր վիճակի մասին։ Y esa persona habla más de sus errores, Քանց թե խոսում է ուրիշների սխալների ու վիճակների մասին։ más que sobre los errores de los demás. Որտեղ ինքը ավելի շատ է տեսնում իրան եւ ավելի շատ է զգում Աստծո կարիքը։ Porque él se ve más y más necesita a Dios. Հայտնության գրքում Լավոդիկե եկեղեցում Տերն ասում է, որ դու քո մեջ մտածում ես, թե դու հարուստ ես, առել ես եւ ամեն ինչ լավ է։ En el libro de Apocalipsis, para la iglesia de la Laodiquea, Dios dice que tú piensas que eres rico y has recibido todo y está todo bien. Իրականում նման էր այտենց, նմանակումը կար։ Realmente parecía que era así. Իրականում որ մարդիկ նայեն կտեսնեին, որ այդ մարդը լծված է,
ասենք այդ եկեղեցին կարելի ասել այդ մարդը ասենք հարուստ է հոգևոր գրականություններով, ասենք ինֆորմացիայի շատ բաներ ունի, երբ որ խոսած լիքը խոսա, Parecía que estaba lleno, tenía mucha información, բայց ասում դու մերկ աղքատ եւ թշվառական ես։ pero dice que tú eres un pobre y miserable. Ինչու? Որտեւ այդ ամենը Աստծուց չի բխում։ Porque todo eso no proviene de Dios. Դու շինել ես քո շուրջ բոլորը քո հոգևոր կյանքը իբր, Tú has construido a tu alrededor tu vida espiritual, բայց մոռացել ես թե ես ուր եմ եւ pero te has olvidado de dónde estoy yo ինչպես է իրական քո պատկերը, y cuál es tu imagen real, քո մեջ քո ու Աստծո հետ հարաբերությունը ինչպես է։ cuál es la relación contigo, entre tú y Dios. Մոտեցեք Աստծուն եւ նա Acercaos a ձեզ Dios կմոտենա։ y Él se acercará a vosotros. Մոտեցեք Աստծուն եւ նա ձեզ կմոտենա։ Acercaos a Dios y Él se acercará a vosotros. Մենք ինչքան որ մոտենում ենք Աստծուն, Cuanto más nos acercamos a Dios, այնքան փոխվում է մեր նպատակները, հետաքրքրությունները, մեր կյանքի գլխավորը։ más se transforman nuestros propósitos y lo principal en nuestra vida. Մեր կյանքի արժեքները փոխվում է։ Cambian los valores de nuestra vida. Աստծուն մոտենալով մեր կյանքի մեջ նոր արժեքներ է ծնվում։ Al acercarnos a Dios, nacen Arrachamos. nuevos valores, se crean Մի nuevos ժամանակ որ valores այդ en բաները մեզ nosotros. համար անկարևոր էր եւ մեր համար անհետաքրքիր, հիմա մենք ավելի ենք խորանում դրա մեջ։ Las cosas que en un tiempo no eran interesantes para nosotros, ahora nos sumergimos más en eso. Նրանք որ Աստծո մոտիկ են, այդպիսի մարդկանց ասենք աշխարհի համար այդպիսի մարդիկ ավելի անհետաքրքիր են։ Los que están cerca de Dios, los que se acercan más a Dios para el mundo, no son gente interesante. Որտեւ այդ իրանց համար անհասկանալի է։ Այս մարդը ինչով է ապրում, ինչի է ապրում։ Porque es algo inentendible para ellos de cómo vive esta persona y para qué vive. Նա որ մոտենում է Աստծուն, Աստծո բաները սկսում են շոշափելի դառնալ, իրական, այնքան իրական, որքան իրական է այս ինչ որ մենք տեսնում ենք։ El que se acerca a Dios empiezan a ser las cosas divinas más reales para él, como de real es el mundo. Անցած օրը մի ֆիլմ էի նայում, El otro día estaba viendo una película, ուրեմն ասենք քարոզիչ կար եկեղեցում, había un predicador en la iglesia, ինքը իր ընտանիք ուներ, tenía su familia, շատ լավ քարոզներ էր տալիս, hacía buenas predicaciones, շատ լավ խոսքեր ուներ, ասենք tenía buena կապրով, palabra, հետաքրքիր բաներ էր ասում, decía cosas interesantes, շատեր իրան ընդունում էին, հետաքրքիր էր։ muchos le aceptaban. Հանկարծ այդ քարոզիչի տղան ասենք հիվանդացավ։ De repente el hijo del predicador se puso enfermo. Այնքան հիվանդացավ, որ տարան օպերացիա էին անում։ Se puso tan enfermo que le llevaron para operar. Այդ օպերացիաներին Աստված փրկեց այդ երեխային, Después de operarle, Dios le salvó եւ այդ երեխան սկսեց պատմել, որ ինքը երկինքա գնացել։ y empezó a contar de que había ido al cielo. Եվ երկնքում տեսել է այն բաները։ Y en el cielo ha visto estas cosas. Այդ քարոզիչի համար անհավատալի էր երևում այդ ամենը։ Para el predicador era algo increíble. Չեն հավատում, որ իր երեխան երկինքա գնացել։ No creía de que su hijo había ido al cielo. Հանկարծ այդ երեխա պատմում է, որ ինչ որ իր պապիկին է տեսել, որ այդ պապիկը ինչպես է եղել։ De repente dice que ha visto a su abuelo y cómo ha sido el abuelo. Ասում է ես քո պապիկին եմ տեսել, քո պապիկը էս ինչ բանից մահացել է։ Եվ այդ մարդը ասես վախի մեջ, որ էս ինչ է պատմում։ Y el hijo le contaba, decía, yo he visto a tu abuelo que ha muerto por esta Գնում է իր causa. պապիկի նկարն է բերում, այս բաների մեջից, արխիվների մեջից բերում, ասում է, սա էր այդ պապիկը։ Y trae una foto y dice, ¿ha sido este el abuelo que has visto? Ասում է, չէ։ Y dice, no. Բա գնում է Quién? իր երիտասարդ տարիների նկարներն է բերում։ Y va a buscar fotos de los años más jóvenes. Ասում է, սա է իմ պապիկը։ Dice, ¿es este el abuelo? Ասում է, հա, սա է։ Dice, sí, es este. Ես իրան եմ տեսել։ Yo lo he visto a él. Եվ սկսում է հավատալ երկնքին։ Y empieza a creer en el cielo. Եկեղեցու քարոզիչը սկսում է El հավատալ predicador երկնքին։ de la iglesia empieza a creer en el cielo. Եվ հանկարծ սկսում է եկեղեցում քարոզել եւ իր քարոզի մեջ ասում է, գիտեք, իմ տղան երկնքա գնացել։ Y de repente en sus predicaciones empieza a decir, mi hijo ha ido al cielo. Մարդիկ եկան են շփոթվում, La ասում gente են, se confunde tanto. «Իսկ ի՞նչ ես խոսում, ինչ հեքիաթներ ես պատմում»։ ¿Qué cuentos estás contando? Ու տղան մահացել, ասում է, «Ոչ, չի Tu hijo ha մահացել»։ muerto, dice, no.
Բայց ինքը երկիր կա գնացել։ Pero él ha ido al cielo. Եվ ասում է այդ ժամանակ որ օպերացիա էին անում, Y en ese tiempo que le estaban operando, ինքը ասենք գնում է եկեղեցի աղոթելու él va a la iglesia para orar. եւ իր մայրը, այսինքն կինը, Y su madre ամբողջ եկեղեցին ասում է աղոթ կանեն։ dice a toda la iglesia, vamos a orar. Եվ ինքը տեսնում է այդ երեխան այդ ամենը։ Y el hijo lo ve todo. Եվ ինքը ասենց ոտքով ասենք խփում էր այդ աթոռներին եւ ասում էր. «Տեր, չտանես իմ որդուն, չտանես իմ որդուն»։ Y el hijo pegaba patadas a las sillas y decía, Padre, Dios, no te lleves a mi hijo. Եվ այդ ամենը տեսնում է երեխան։ Y todo eso lo ha visto el hijo. Հոգին երբ որ բարձրանում է, տեսնում է այդ Cuando el ամենը։ espíritu se levanta, lo ve. Եվ պատում է իր ասենք հորը, իր Y le պապային։ contaba a su padre. Եվ այդ երեխան այսքան փոքր Y երևի el niño, el hijo 7 տարեկան։ tendría unos 7, 8 años. Եվ այդ եղբորը իր քարոզը դադարացնում են, Y le hacen parar su predicación որտեվ չեն հավատում porque երկրին։ no creen en el cielo. Մենք խոսում ենք այս կյանքի մասին, Y dicen, nosotros hablamos sobre esta vida, այս կյանքում ճիշտ եւ սխալ ապրելու մասին։ de vivir Մեզ չի correctamente en esta vida. հետաքրում երկինքը, No nos interesa el cielo, մեզ չի հետաքրում երկնային կյանքը, no nos interesa la vida celestial. բայց մի եկեղեցու որ քարոզում էին, Pero en una iglesia que predicaban, երբ որ դու ասուն ես մոտենում, cuando te acercas a Dios, երկինքը քո համար այնքան իրական է դառնում, el cielo para ti es tan real, որքան իրական այս ամենը ինչ որ como de մենք real es todo lo que vemos ahora. Գիտես, այնց չի որ ես քեզ ասեմ, հիմա ընտրի Աստծուն, Yo no te digo ahora, elige a Dios. ընտրի այսօրվա ժողովը, որ այսօր դու անպայման գաս այս ժողովին ու խոսք լսես։ Elige la reunión de hoy para que vengas preciso a escuchar la palabra. Անպայման ընտրի ժողովների գնալը, հոգևոր Elige կյանք preciso աղոթքը։ a la vida espiritual, la oración. Եթե քո համար դրանք իրական չեն, Si para ti todo eso no es real, դրանք կարող է դու վերցնես իբր առաջի, երկրորդ, երրորդ դնես քո կյանքի մեջ tú a անելու։ lo mejor lo coges y pones en primer o segundo o tercer Դա lugar, շատ կարճ կտևի, pero durará muy poco, որովհետև դա սովորություն կլինի։ porque será costumbre. Եվ այդ սովորությունը քեզ կձանձրացնի, Y esa costumbre te va a aburrir. բայց դու իրականում Աստծուն ես մոտենում, Pero si realmente te acercas a Dios, Աստված քեզ քաշում է, Dios te atrae. բայց մենք կարանք փոխենք մեր ուղղությունը Pero nosotros podemos cambiar nuestra dirección եւ հերվանանք Աստծուց։ y alejarnos de Dios. Եվ նա որ հերվանում է Աստծուց, Y el que se aleja de Dios, նա միայն կորցնում է, él solo pierde. կորցնում է աղոթքի կյանքը, Pierde vida de oración, սուրբ գրքի ընթերցանությունը, lectura bíblica, ցանկությունը կորցնում է Աստծու հետ հաղորդակցվելու։ el deseo de relacionarse con Dios. Աստծու կարիքը չի ունենում։ No tiene necesidad de Dios. Սկսում է կորցնել իր հավատարմությունը, Empieza a perder su fidelidad, կորցնում է իր հավատքը, empieza a perder su fe, կորցնում է իր ուրախությունը, empieza a perder su alegría, կորցնում է Աստծուն, pierde a Dios, կորցնում է իրականության զգացողությունը pierde el հոգևոր։ sentido de la realidad espiritual. Եթե մեր համար իրական չլինի հոգևոր բաները, Si para nosotros no es real las cosas espirituales, քրիստոնեական կյանքը մեր համար ձանձրալի եւ դատարկ կլինի։ la vida cristiana para nosotros será algo vacío y aburrido, Որտեվ առանց Աստծու քրիստոնեական կյանք գոյություն չունի։ porque sin Dios no existe vida cristiana. Դա կրոնն է, Es religión, դա կրոնն է, es religión, որը կրոնը սպանում է։ y la religión mata. Սոբիկն ասում է, որ գիրը La palabra dice que la escritura սպանում է, mata, բայց կյանքը, pero la vida, որը հոգին է, que es el espíritu, կյանք է տալիս։ da vida. Հոգին կյանք է El տալիս։ espíritu da vida. Գիրը սպանում է։ La escritura mata. Այսօր Աստված մեզ խոսք ասում։ La palabra, Dios nos dice hoy palabra. Մոտեցեք Աստծուն, Acercaos a Dios. մոտեցեք ինձ։ Acercadme a mí. Դու կարող ես 100 անգամ գաս այստեղ Tú a lo mejor vienes 100 veces aquí եւ սկսես չգալ։ y empiezas a no venir Հետո նորից սկսես գալ։ y vuelves a venir. Հետո մեկը սկսեն ասել, որ ինչի՞ չես գալի ժողովներից, սկսի արի Y te գալ։ dicen, ¿por qué no vienes? Y empiezas a venir. Քո հաստատ որոշումը ու նրա հետևից գնալը կսկսի այն ժամանակ, Tu decisión firme y seguirle a Él empezará երբ որ Աստված գա քո կյանքի մեջ։ cuando Dios venga en tu vida. Իսկ նա գալիս է, երբ որ դու քո քայլերը ուղղում ես դեպի իրան։ Pero Dios viene cuando diriges tus pasos hacia Él. Սա միայն նորերի համար չի, որ նորերը ասենք
որոշում են կայացնում, որ Տիրոջը փնտրեն ու գտնում են ու ապաշխարում են։ Esto no es para los nuevos que toman la decisión de buscar a Dios y lo encuentran y se Սա convierten. մինչև մեր կյանքի վերջ նույն process-ն է կատարվում։ Este proceso se cumple en nuestra vida hasta el final de nuestra Կամ vida. մենք մոտենում ենք Աստծուն, O nos acercamos a Dios կամ մենք հեռվանում ենք o nos Աստծուն։ alejamos de Dios. Եթե մենք քայլ ենք անում դեպի Աստված, Si hacemos un paso hacia Dios, Աստված քայլ անում դեպի մեզ։ Dios hace un paso hacia nosotros. Մոտեցեք Աստծուն, Acercaos a եւ Dios նա ձեզ y կմոտենա։ Él se acercará a vosotros. Երբ որ մենք մոտենում ենք Աստծուն, Cuando nos acercamos a Dios, սկսում ենք մեղքի զգացողությունը, Empezamos մեղքի գիտակցությունը մեր համար բացվում է։ cuando nos acercamos a Dios, se abre para nosotros el sentido del Խորը pecado. մեղքի զգացողություն ենք ապրում, երբ որ մենք Vivimos մոտենում ենք un Աստծուն։ resentimiento del pecado. Սույգն ասում է Աստծո ուզածի պես տրտմությունը ապաշխարության եւ փրկության է տանում։ La tristeza, como debido a Dios, nos lleva a la conversión. Իսկ աշխարհի տրտմությունը մահվան։ Pero la tristeza del mundo nos lleva a la muerte. Երբ որ մենք մոտենում ենք լույսին, Cuando nos acercamos a la luz, մենք տեսնում ենք ամբողջ մեր իրական վիճակը vemos todo nuestro estado եւ real մենք խորը զղջում ենք ապրում։ y vivimos un arrepentimiento. Եվ այդ ժամանակը որ փոխվում է մեր կյանքը, Y es cuando se transforma nuestra այդ vida. ժամանակը որ մեր մեջ արմատական փոփոխություններ է կատարվում, Es cuando empiezan a haber cambios en nosotros. այդ ժամանակը որ մեր կյանքի մեջ արժեքների, ասենք, սկսում է փոփոխություններ, Es cuando empiezan a haber cambios en nuestra vida. եւ Cambios այդ de ժամանակը valores. որ մենք ուզում ենք երկինք գնալ, Es cuando empezamos a querer ir al cielo. որտեվ ռեալ է դառնում երկինքը։ Porque es real para nosotros. Այդ երեխան տեսել էր երկինքը Ese niño había visto el cielo. եւ պատմում էր որ ինչպես է տեսել երկինքը։ Contaba de cómo lo había visto. Եվ իր հայր քարոզիչ իր քարոզիչ հայրը Y su padre, que era predicador, անենց հարցեր էր տալիս։ le hacía unas preguntas. Եվ այդ երեխան ասում, «Պապա, ինձ չես հավատում»։ Y el hijo decía, padre, ¿no me crees? Դու էլ չես հավատում ինձի։ ¿Tú tampoco me crees? Հալելույա։ Aleluya. Սա միայն Աստծո գործ է։ Esto es la obra de Dios. Հիմա մենք այս ժողովը կվերջացնենք, Ahora terminaremos esta reunión. կգնանք մեր գործերին։ Nos iremos con nuestras cosas. Ամբողջ օրը մենք արդեն ծրագրել ենք։ Todo el día ya lo tenemos planeado. Ովքեր որ ծրագրա շունեն այսօրը, թող ձեր բարձրացնեն։ Los que no tienen el día planeado, que levanten su mano. Որ ընդհանրապես ոչ մի բան էլ շունեն անելու։ Que no tienen nada que Չեն hacer. մտածում, որ ինչ են անելու։ Que no Ասես piensan lo գնալու que են tienen ու que hacer. քչերը բարձրացրեցին։ Դե ամեն մեկը արդեն ունի ծրագրած իր օրը։ Porque todos tienen el día planeado. Ես չեմ ասում բոլորը, ասենք, Yo no digo todos. ինչի եմ ասում սա։ ¿Por qué lo digo? Այսինքն մեր օրը չենք ծրագրել, որ նորից գնանք ժողովի։ No hemos planeado nuestro día para ir a Մեր la ծրագրերի reunión. մեջ կա գնանք, ասենք, մի հատ այնտեղ, որ ոչ ոք չկան, ոչ մեկը չկա, Tenemos en nuestros planes ir a Eso un va a lugar que traer no hay image. nadie, որ պետք է թամու Հիսուսի հետ ասենց անցկացնեմ։ de que tenga que ir y pasar el día con Jesús. Իմ ծրագրերի մեջ կա գնամ Աստծուն խոսքը, ասենք, ուսումնասիրեմ այսօր։ Tenemos en nuestros planes ir y estudiar la palabra de Dios. Ունեմ այդ ժամանակը տրամադրելու, առանձնացնելու։ Tengo ese tiempo que separar. Այսօր ժամանակն է Աստծուն մոտենալու։ Hoy es tiempo de acercarnos a Dios. Վերջին օրերի մեջ ենք ապրում։ Vivimos en los últimos días. Նա որ Աստծուն մոտ է, El que está cerca de Dios նա ազատ է այսօրվա խոսքի եւ երգի համաձայն։ está libre conforme al canto y la palabra de hoy. Սենց է, ես ազատ եմ, ասենք, ես ազատ եմ, բայց Decimos que yo estoy libre, եթե Աստված իմ կյանքի մեջ չլինի, pero si Dios no está en mi vida, ես ինչից եմ ազատ։ ¿de qué estoy libre? Լույսն է ինձ լուսավորում, La luz es el que me ilumina. գիտությունը ինձ չի լուսավորում։ La sabiduría, el conocimiento no me ilumina. Ես շատ ինֆորմացիայի տեղեկություն ունենալով չեմ լուսավորվում։ Al tener mucha información y conocimiento no soy iluminado. Եվ այս խոսքը, երբ որ կենթանանում է եւ հասնում է քո սրտին, նոր ես դու Pero լուսավորում։ esta palabra cuando se aviva y llega a tu Հիմա corazón մենք es cuando ամեն te մեկս ինչ որ iluminas. վիճակով ենք նստած։ Ahora cada uno estamos sentados con un estado. Ամեն մեկս ինչ որ վիճակ ունի, այս խոսքը գնում է եւ ամեն մեկի մեջ ինչ որ մի տեղ է գտնում։ Cada uno tiene un estado y la palabra llega y encuentra su lugar en la vida de cada uno. Որոշները պարարթող են, Algunos son tierras fértiles, որոշները փշեր են, algunos son con espinas, այսինքն վիճակն եմ ասում։ Digo los Որոշները estados. քարքարոտ հողեր են, algunos son tierras con piedras որոշներն էլ ճամփուկով են։ y otros son en la orilla del camino.
Դու ինչ վիճակով որ հիմա լսում ես խոսքը, con el estado que escuchas la palabra, եթե դու պարարթող ես, si tú eres tierra fértil, այս խոսքը գալիս է հասնում է քո սրտի ներսը, esta palabra viene y llega a tu corazón. երբ որ դու գնաս տուն, Y si te vas a casa, քո քայլերը սկսում ես փոխել, empiezas a cambiar tus դու pasos, սկսում ես մոտենալ Աստծուն, empiezas a acercarte a Dios. բայց երբ որ դու պարարթող չես, Pero cuando no eres tierra fértil, ինչպես որ խոսքն է ասում, como dice la palabra, քարքարոտ հողը երբ որ լսում է ուրախանում է, այսօր ուրախացա, la tierra con piedras, եղբայրը, cuando escucha la palabra se alegra, se anima. գնում եմ զբաղմունքները մոռացնում է, Voy y las cosas que tengo que hacer me hacen olvidar de la palabra. ճնշումները, Las presiones, ճնշումները las Ինձ չի presiones թողում որ շարունակեմ այդ խոսքով։ no me dejan continuar con la palabra. Իմ ապրելակերպը, ինչպես որ ես ասենք կազմակերպել եմ իմ ապրելակերպը։ Mi forma de vivir, lo planeado que tengo en mi vida. Ես կարամ իմ ժողովի ժամանակ ասենք որոշում կայացնեմ այդ ինչ որ մի բան անեմ, Yo en la reunión puedo tomar una decisión de ir y hacer algo. կարամ ժողովի ժամանակ ամեն ինչ կազմակերպեմ, որ այդ ժողովը իմ լինի իմ այդ օրվա ամենակարևոր բանը որ պետք է անեմ։ Y puedo planear que la reunión sea lo más importante que haga en todo el día. Կամ էլ Աստծու հետ իմ ժամանակը ես առանձնացնեմ ու այդ իմ ամենացանկալի եւ կարևոր բանը O separar mi tiempo para Dios y que sea eso lo más deseado para mí. ասենք մենք բաներ ենք կազմակերպում ծրագրում, Nosotros planeamos cosas որ անգամ այս ժողովի ժամանակ que incluso en tiempo de la reunión մենք մի վիճակ ունենք, tenemos un estado. ասենք այդ միտքը, ասենք այդ ծրագրածը կամ ասենք այդ գործը ինչ որ պետք է անենք, Lo planeado y lo que tenemos que hacer. Հանենք դրա վրա ասենք խորացած ու ասենք Estamos tan entrados en eso, արժեքավորում, lo valoramos tanto, որ երբեմն մտածում ենք երբ պետք է վերջանա, որ գնանք այդ մեր գործը անենք։ que incluso pensamos muchas Խոսքի veces ժամանակ։ cuándo tiene que terminar la reunión para irnos y hacer lo que tenemos que hacer. Ինչու՞։ ¿Por qué? Որտեւ այսօր ժամանակն է, որ մենք պետքա Աստծուն մոտենանք։ Porque hoy es tiempo de que tenemos que acercarnos a Dios. Աստծուն ինչքան մոտենանք, այնքան ավելի մեր համար հոգեվոր կյանքը իրական կդառնա։ Cuanto más nos acerquemos a Dios, más real será la vida espiritual para nosotros. Եվ ավելի շատ կծքի մեզի Աստված։ Y más nos atraerá a Dios. Մոտեցեք Աստծուն եւ նա ձեզ կմոտենա։ Acercaos a Dios y Él se acercará a vosotros. Ալելույա։ Aleluya. Մոտեցեք Աստծուն եւ նա ձեզ կմոտենա։ Acercaos a Dios y Él se acercará a vosotros. Այսօրվա մեր ընտրությունները ցույց են տալիս մեր հավատքը։ La elección de hoy muestra nuestra fe. Մեր հավատքն ու համոզմունքներն են մեզ տիպում մեր ընտրությունները։ Nuestra fe y nuestras confirmaciones nos llevan. Մեր հավատքը մեզի ուղղություն է տալիս։ Nuestra fe nos da dirección. Եթե ես հավատում եմ, ասենք մի բանի, Si yo creo en algo, ինչքան ուզում եմ, ասենք Սուրբ Գիրքը ասի կամ ասենք ես ասեմ կամ ասենք ինչ որ մի քույր ասի, եղբայր ասի, atets միարա, սենց արա, դու չես անում։ Դու կանես այն ինչ որ դու հավատում ես, համոզված ես։ cuanto más quiera que diga la Biblia o los hermanos de que no hagas así, tú vas a hacer así. Yo hago conforme yo estoy seguro de hacer. Աստծուն մոտենալով մեր համոզմունքներն ու հավատն է փոխվում։ Al acercarnos a Dios se cambia nuestra fe y nuestra seguridad. Մենք սկսում ենք հավատալ ավելի մեծ բաների։ Empezamos a creer en cosas más Մենք grandes. սկսում ենք հավատալ անտեսանելի բաների։ Empezamos a creer en cosas invisibles. Մենք սկսում ենք հավատալ անհավատալու բաների։ Empezamos a creer en cosas increíbles. Եվ մեր ընտրությունները ոչ թե տեսանելի, շոշափելի այս երկրավոր կյանքի բաների վրա, այլ անտեսանելի եւ երկրային բաների վրա։ Nuestras elecciones no están basadas en cosas visibles y notables del mundo, sino que en cosas celestiales e invisibles. Հոգևորը, մարմնավորը, տեսանելին, Lo espiritual, անտեսանելին, lo carnal, ընտրությունները lo visible y lo invisible, las elecciones. Աստծուն մոտենալով մենք բացահայտում։ Lo descubrimos con acercarnos a Dios. Միայն այն ժամանակ ենք մենք բացահայտում, Solamente lo descubrimos որ երկինքը իրական է։ cuando el cielo es real Եվ սկսում ենք ապրել այդ երկնքի համար։ y empezamos a vivir para el cielo. Եվ մեր ամեն ինչը համաձայնացնում ենք երկնքին։ Y todo lo que tenemos lo hacemos de acuerdo al cielo. Ոչ թե դա երկրորդ նախընտրելի, սիրելի կամ ասենք հետաքրքիր բանն ալինում մեր կյանքում։ Y no es algo deseado o preferido en nuestra vida, Այլինու մեր կյանքի մեջ կարևորը եւ գլխավորը, sino que es lo más importante en nuestra vida y lo principal, որի վրա կառուցում ենք մեր ամբողջ կյանքը։ en lo que basamos nuestra vida. Ալելույա։ Կամ մենք մոտենում ենք Աստծուն,
o nos acercamos a Dios կամ մենք հեռվանում ենք o Աստծուց։ nos alejamos de Dios. Այսօր Տերը ուզում է որ եկեղեցին իր զավակները մոտենան իրան։ El Señor quiere que la iglesia y sus hijos se acerquen a Él. Եվ ես այդ հարցը ուզում եմ նորից ուղղեմ ձեզ։ Y quiero dirigir esa pregunta otra Mes vez a բոլորիս։ nosotros, a todos. Տեր, ինչ անեմ որ քեզ մոտենամ։ Señor, ¿qué puedo hacer para acercarme a ti? Ես ուզում եմ գնաս քո տուն։ Yo quiero que vayas a tu casa. Այսօր մի ժամ ընտրես։ Hoy escojas una hora, Ինչ որ ժամանակ որոշես։ un tiempo, Ժամանակ ընտրես que decidas un tiempo եւ գնաս մենակով y te apartes եւ հարց տաս։ y empieces a preguntar, Տեր, ես ինչ անեմ որ քեզ մոտենամ։ Señor, ¿qué puedo hacer para acercarme a ti? Եվ սկսես խորհել։ Y empieces a pensar, Իսպաներեն կոչվում է մեդիտացիա։ que empieces a meditar, Սկսում ես ասենք խորհել, empiezas a meditar, ոչ թե մտածել, խորանալ a entrar, no solo a pensar, sino que entrar en Él. եւ թույլ տալ որ Սուրբ Հոգին իր աշխատանքը տանի քեզ հետ։ Permitir que el Espíritu Santo haga su obra Եվ contigo. քո կյանքի մեջ դնի այն բաները, որտեղ որ ասենք բոլոր բաները իր տեղում դնի, որտեղ որ Y պետք է ponga լինի։ todas las cosas en su lugar. Մենք հոգևորը մարմնավորի հետ չխառնենք։ Que no engañemos lo espiritual con lo carnal. Կարողանանք արժեքները իր արժեքով գնահատել, ինչքան որ ինքը ունի այդ արժեքը։ Podamos valorar los valores con el precio que tienen. Սուրբ Հոգով առաջնորդված ապրենք Vivir guiados por el Espíritu Santo. եւ Աստված մեզ կմոտեցնի, հալելույա, իր Սուրբ Y Հոգով։ Dios nos acercará. Աստված մեզ ցույց կտա ճանապարհը։ Dios nos mostrará el camino. Սուրբ ասում է աղեկա, լավա, որ ես գնամ։ La palabra dice, el Señor dice en la palabra, está bien que yo me vaya. Որտեւ եթե ես չգնամ, մխիթարիչը չի գա ձեզ։ Porque si yo no voy, no vendrá el Espíritu Եթե Consolador. մխիթարիչը գա ձեզ, Y si viene el Dios, Espíritu amén. Consolador, ամեն ճշմարտության կառաջնորդի։ os guiará a toda verdad. Ինձանից կառնի եւ ձեզ կպատմի։ Recibirá de mí y os contará a vosotros. Կհիշացնի այն բաները, որոնք ես ձեզ ասել եմ։ Os recordará las cosas que os he dicho. Թույլ տվեք Սուրբ Հոգուն, որպեսզի ձեզ բոլորս մեզ առաջնորդի, հալելույա։ Permitid al Espíritu Santo a que os guíe. Կանգնենք Աստծո ներկայության մեջ։ Pongámonos en la presencia de Dios. Թույլ տանք, որ Սուրբ Հոգին սկսի գործել մեր մեջ։ Permitamos que el Espíritu Santo obre en nosotros. Զրույց Աստծո հետ։ Conversación con Dios. Գնա ու զրուցի նրա հետ։ Ve y conversa con Él, Ինչպես քո ամենամոտ մտերիմ մարդու, como lo harías con la persona más cercana, ամենամտերիմ մեկի, con alguien más cercano. ինքը Աստված է։ Él es Dios. Նրան չենք տեսնում, No le vemos, բայց ինքը ներկա է pero Él está presente եւ ինքը կենթանի։ y está vivo. Գնանք ու զրուցենք նրա հետ։ Vayamos y relacionemos con Él Եվ այդ զրույցը կարող ենք սկսել այստեղից։ y podamos empezar esa relación desde aquí. Սուրբ Հոգի, Espíritu Santo, առաջնորդի ինձ։ guíame. Ինչ անեմ, ¿Qué tengo que hacer որ քեզ մոտենամ։ para acercarme a ti? Ես ուզում եմ մոտենալ քեզ։ Yo quiero acercarme a ti. Տեր, ես ուզում եմ մոտենալ քեզ։ Señor, yo quiero acercarme a ti. Նրանք ովքեր որ ուզում են մոտենալ Տիրոջը, Aquellos que quieren acercarse a Dios, իրենց աջ ձեռքը թող բարձրացնեն que levanten su mano derecha ու ցույց տան Հիսուսին։ y que muestren a Jesús. Ասեն Տեր, դու տենում ես։ Que digan, Señor, tú es. Ես ուզում եմ մոտենալ քեզ։ Yo quiero acercarme a ti. Արի Ven եւ դուր որ ես առաջի քայլ անեմ։ y dame poder hacer el primer paso. Եվ սովորացրա ինչ պիտի անեմ, Y enséñame lo que tengo que hacer. որտեւ ես գիտեմ որ դու ուզում ես մոտենաս ինձ, Porque yo sé que tú quieres acercarte a mí, բայց սպասում ես ինձ, pero me estás esperando որ ես անեմ առաջի քայլը։ para que yo haga el primer paso. Եվ երկրորդը, Y el segundo. եւ երրորդը, Y el tercero. եւ ես գամ դեպի քեզ, Y que vaya hacia ti. եւ դու գաս դեպի ինձ։ Y tú vienes hacia mí. Հիսուս, շնորհակալ եմ քեզանից այստեղ գտնվող յուրաքանչյուր քո զավակի համար, Te doy las gracias por cada hijo tuyo que se encuentra aquí, որ այստեղ ներկա է քո ներկայության que մեջ, está aquí en tu presencia, եւ դու պատրաստ ես օրհնելու, que estás preparado para bendecir, պատրաստ ես մոտենալու, estás preparado para acercar, պատրաստ ես լցնելու։ estás preparado para llenar. Հիսուսի անունով ենք աղոթում։ Oramos en el nombre de Jesús. Հիսուսի անունով ենք Oramos աղոթում։ en el nombre de Jesús. Հիսուսի անունով ենք աղոթում։ Oramos en el nombre de Jesús. Հիսուսի անունով ենք աղոթում։ Oramos en el nombre de Jesús. Հալելույա։ Aleluya. Նրանք որ իրանց բացահայտեցին, Aquellos que se han descubierto, որ իրանք հեռվանում են Աստծուց, que se alejan de Dios, թող խոստովանեն,
que lo confiesen, թող ընկնեն Հիսուսի ոտերը que vayan hacia los pies de Jesús ու փոխեն այդ ճանապարհը y cambien el camino եւ գնան դեպի Տերը։ y que vayan hacia el Señor. Շնորհակալ ենք քեզանից Տեր։ Te damos las gracias, Señor. Սուրբ ոգի այս խոսքը Տեր հասցրա մեր սրտի խորքերը։ Espíritu Santo, alcanza esta palabra a la profundidad de nuestro corazón. Այս խոսքը դիր մեր կյանքի մեջ, Ponlo en nuestra vida որպեսզի Տեր ջան մեր կյանքի բոլոր օրերի մեջ para que todos los días de nuestra vida մենք մոտենանք քեզ, nos acerquemos a ti. մենք մոտենանք քեզ։ Nos acerquemos a ti. Հիսուսի անունով ենք աղոթում։ Oramos en el nombre de Jesús. Ամեն։ Amén. Ամեն։ Աստված օրհնի։ Dios os Հալելույա։ bendiga. Պարտիրոջը։ Gloria al Señor. Հալելույա։ Մեր տնային ժողովները արմեն եղբայր։ Ձեր խումբը նարիք քրոջես տունը, Տեր օրհնի։ Մեր խումբը սիրուշիկես տունը, ամեն։ Տեր օրհնի։ Մենք շատ բացականներ ունենք, գործի հետ կապված չեն կարողանում գան։ Եվ ասենք պարտիրոջը ամառը ասենք արդեն ոնց որ ասած անցնում է, ունենք շաբաթ, ունենք Կիրակի միջև ժամը 6-ը, եթե նրանք ովքեր կուզենան առավոտ շուտ գնան, ասենք ծով գալու, Տեր օրհնի։ Մենք էլ եղել առիթ, ասենք մենք առավոտները գնացել ենք, ասենք 5-ի կողմերը 4:30-ին եղել ենք տունը։ Պարտիրոջը ուրեմն մյուս Կիրակի օրը արդեն կունենանք ժամը 6-ին, արդեն ամառային անցանք, արդեն աշնանային, ծեմերային, գարնանային ամիսները Տեր օրհնի։ Եվ օրհնենք մեկս մյուսին եւ կենտրոնանանք եկեղեցու բոլոր տիրոջ զավակների վրա, որ հնարավորություն լինի եւ մենք ամեն մեկս այնց կազմակերպենք մեր օրը, որ մենք հնարավորություն ունենք ժամը 6-ին, Կիրակի օրը գանք ժողովների, որտեղ դու քո ներկայությամբ օրհնում ես տեղ ամեն մեկին, ես իմ ներկայությամբ, եթե ասենք վերցնենք ես չեմ գալիս, ինձ հարմար չի Կիրակի օրը առավոտը, ու ես չգամ, ինձի հարմար է ասենք Իրիկունը, չեք ասի Արթուր եղբայրը, բերեք Իրիկուն անենք, որ դու գաս, կասեք, իմ համար կասեք, ես բոլոր քույրերին ասենք նույն ձևով եմ ընդունում, Աստված օրհնել է, ասենք բոլորը կարևոր են, Տեր օրհնի։ Սա աղոթենք Կարկախենտի համար, մենք անցած օրը, այսինքն 3 մի ժողովի մասնակցեցինք համերգի, որ շատ օրհնյալ համերգ էր, շատ կազմակերպված ու ասենք մեջ շատ մեծ պրոֆեսիոնալիզմ կար, թե երգողի, թե ասենք նվագողների, եւ ասենք այդ ինձի շատ ասենք օրհնեց։ Այն ոնց իսպաներեն ասում են լաստիմա, ափսոս, որ մենք չկարողացանք լինեինք, ասենք շատ մարդ կա, մոտավորապես 300 հոգի մարդ կար, որ ասենք նկարահանման համար, որ ասենք մեզի կանչել էին, մենք չկարողացանք ներկա լինենք։ Պարտիրոջը մյուս անգամ, ճիշտ ասած ասեցի մյուս անգամ ասին, այս անգամ շատ ասենք ուրիշ նվագողներ, ասենք երաժիշտներ էին կանչե, եւ ասենք շատ լավ էին կազմակերպել։ Բայց չնկարահանվավ, էդի կարար նկարահանվել ու շատերը ասենք օրհնվեին դրանից։ Մյուս անգամ ասենք մի քիչ կարճ ժամանակում ասեցին չկարողացանք կազմակերպել, ասեցի որ երկար ժամանակով ասեք որ մենք ամեն ինչ կարողանանք կազմակերպենք։ Պատրաստ են մեր եղբայրքուրերը, ասենք ծառայողները, ասենք այդ գործի մեջ բոլորը պատրաստ են ու միշտ ասենք ծառայել են, Տեր օրհնի իրանց։ Ասենք Տերը, ասենք մենք գնահատում ենք, Աստված էլ է գնահատում, Տեր օրհնի։ Այսքանը, Աստծո օրհնությունը ամենքիդ հետ լինի։ Էլմիրան թողեց գնաց։